Հասկացեք։ Մի խանգարեք մեր աշխատանքը։ Բայց ես ուզում եմ տեսնեմ իմ երեխան, ուզում եմ բարձրանամ իր մոտ, ինգա ջան։ Հիմա չի կարելի, հիմա ես հասկանում եմ, որ չի կարելի։ Ուղղակի մի բան արեք շուտ էլի, արդեն ես իմ աչքերով եմ ուզում տեսնեմ իմ երեխան, որ հանգստանամ, խնդրում եմ, ինչ կլինի։ Մի բան արեք, իմ երեխունի չացրեք։ Հանգիստ, հիմա մի բան կանեմ իրանք, իրանք էլ իրանք գործն են անում, հա։ Խայտարակ եղանք աշխարհով մեկ։ Այս թուրեն անունս գցես բոլորի բերանը։ Կաշին քերթելու եմ, ամեն ինչի ձգվելու է։ Պետքա թողնեիր բուժվեր։ Քժանոցից հանեցի, որ այսօր հարազատ ախպեր ընկերոջս մոտ գլուխս կաղկցեմ։ Ես վաղը նշանտրեքի եմ պատրաստվում, ինչ անում։ Հիմա ես ոնց եմ մարդկանց աչքերին նայելու։ Ես էլ չեմ կարողանում այստեղ մնալ, արի գնանք, հա։ Չէ, սպասի։ Բայց ինչին սպասեմ, մնաց կողքերդ նայի, մի ընկնուչը նայի, ինչի ա լացում, ինչ ա եղել։ Կերել եմ աղջկան, հա, թե իրանց թվում ա, որ փախցրել են, ուրեմն պետք ա ամուսնանա։ Ամոթ ա էլի, իսկականից ամոթ ա։ Ամոթ ա, բայց պիտի սպասենք։ Չեմ համբերում, երբ ա գալու տուն, որ սեփական ձեռքերով վիզը հոլորեմ, կաշին քերթելու եմ։ Ինչն էր պակաս, ինչ ուներ, ուրիշներով նախանձում են, ուզում են իրա ունեցվածքի կեսը ունենան, ինքը կյանքում ոչ մեկի ունեցվածքի չի նայել, բա սենց հորը սենց պատասխան են տալիս։ Ինչ է սպասում, մի հատ զանգի քո մարդկանց, թող բարձանան բերեն։ Չէ, չէ, սպասի, չէ։ Դու մի բան ես մոռանում, որ ինքը վաղը իրա նշանդրեքին չգնա, ոչ թե մենք միայն մեր ընտանիքը խայտարակնի, այլ ընկերոջդ ընտանիքը, ու Աբգարը քեզ չի ների, որ իր աղջիկը խայտարակ լինի։ Չնայած ով լիներ իր տեղը, որ վատ չզգար, ես էլ լինեի, ես էլ վատ կզգայի։ Ամբողջ քաղաքը գիտի, որ վաղը նշանդրեքն է։ Ես էդ շատ լավ հասկանում եմ։ Ու այդ աղջկա անվան հետ էլ խաղում է։ Ես քեզ լավ հասկանում եմ, սա մեր վերջն է, սեփական տղես։ Իրա ձեռքերով այս ամեն ինչ խառնեց, ամեն ինչ հողին հավասարացվեց։ Վարդան, հանգիստ, հիմա ես ու Աննան իջնում ենք, դու էլ հետ դնեց ես գալիս ես։ Պայմանավորվեց։ Հանգիստ, հանգիստ, ի՞նչ տանես, խնդրում եմ, հանգիստ, մի մնա, Աննա, Աննա, մասին ամեն ինչ գիտեմ։ Ձան, հենց դու դեմ հետ ես, դո, հա-հա, իչի, իչնեմ, Ես իշնեմ, եպեք չեմ տեսնի, եպեք, իսկ ես, ինձ ես ուզում, որ մենք միասին լինենք, դու են ամեն ինչ, որի մասին գիտես, մեզ կապի իրանետը։ Վարդան, դու իմա սխալ ես անում։ Սխալ? Ինչի ներք է։ Սխալ? Ես հանում կեզ, հանում կեզ, ինչ կնետ եմ ենք է, ծեմ ես, ներ դու չնես։ Չմոտ է գնաց։ Դու մեր դելես, դու Աննա, ես տեսի։ Ասա, որի մետ կլինես։ Ասա, որ մետ կլինես։ Ես կիշնեմ։ Բայց եթե չէ։ Ես ես կսում եմ, նայ, կողոր։ Իչի, մի արա, Վարդան, իչի, խնդրում եմ։ Իշնեմ, իշնեմ, երբ եք չեմ դուզի իրա։ Միշտար, չմոտի գնաց, չմոտանաս։ Հանգիստ, ամեն ինչ նորմալ կլինի, Վարդան։ Ես Աննա, ես Սումանա, ես պետք եմ, ես որ իմանա, որ ես պետք եմ, ես կիշնեմ։ Չեմ կարապել, ես չում որ լան։ Հանգի բարդան։ Վարդան, ինչի խոսանք։
Ne yapacağız? Ne yapacağız? Vatan! Vatan! Արս, սուր էիր կորել այ աղբեր, չկա էր վերջ երկու ժամը։ Հնացել էի աննայնց հայատ, հետո իչ աստել է։ Տեսար։ Ընդեղ չեր էլ ներսը չմտա, իմ աշչում էր։ Չեր էք էլ չեր էլ կարու էլ էր։ Գիտեմ, բայց դե։ Արս, ամեն ինչ լավ անել աղբեր։ Լավ, ճիշտ ես ասում, վաղակա վաղակ խոսամ։ Կելքել, կել գնանք հանի մարջ, ծոտան չյուրկել։ Հարցը հանդիպելուց են տալիս ոչ թե տուն գնալուց։ Լավ էլի Լիզա, հիմա ինչ ա եղել։ Տրամադրություն չունեմ։ Հա, հասկանում եմ, որ տրամադրություն չունես, բայց արի խոսենք, հասկանանք էլի իրար։ Ինչ ես ինձնից խուսափում։ Մա արի չխոսանք։ Սա հասկանում եմ, որ տրամադրություն չունես, բայց այսպես մինչև երբ ա շարունակվելու։ Տեսք տեսել ես, Լիզա, ես այն ժամանակ մի անգամ ինչ չհասկացա այդ Հայկի մասին։ Մի խոսի այդ մասին։ Լավ, բա ինչ անեմ։ Լիզ, բայց ես չեմ ուզում, որ դրա պատճառով կյանքիդ վրա գիծ քաշես։ Բան ես չեմ գնում ինքնասպան լինելու։ Հա, մնում էր ինքնասպան լինեիր։ Լիզա, ես պատկերացնում եմ քո վիճակը, յուրաքանչյուր աղջիկ, որ այդ վիճակը։ Լավ էլ չեմ խոսում, անցած գնացած բան այլ։ Ինչ գիտես, որ անցել գնացել է։ Այսինքն։ Իսկ եթե չի անցել ու գնացել։ Չես խոսում։ Իսկ եթե հետևանքներ է թողել։ Ինչ հետևանքներ, Լիզա։ Մի ծիծաղ, դուրջ հետևանքներ։ Չեմ հասկանում։ Հանգիստ թող ինձ։ Չի լինում քո հետ շփվել, չի լինում։ Ինչ է խոսում, է ինչ հետևանք։ Ոնց կարող է հղիա Լիզա։ Ասա Աննա, ասա ինչ ես խոսում։ Ինչ ասում։ Ասա, որ իմ հետ կրնես, ասա, որ ինձ երբեք չես թողի։